Con có chí, con chí. Անդարի եկավ կանաչ եղևնի, հիշում է կանաչ իր ընկերների, կարուն է բերել թմրան օրով և տուն է մտել կանաչ շորերով։ Եվ նրամոտ այս քան մանուկներ, երկել ու պարել միջև ուշ գիշել, անտես է նայում աշխարին, կարտես են ձիպն է բերել նոր տարին։ Արի նորդարի ու բեր ապաճար, ասխալայ ծելեք ու գիշերը պարճար, արի նորդարի ու մեր ուզացով բեր կաթի հեղեր ու խաղավ միցով։ Արի նորդարի ու բեր Ոչի չէ մի պեմի այդ է արի, որ մեր ժմտնքը ճեպեք չմարի։ Ինչում ոմաճարա չոս կովից լուծամավար իր ամուսերի կալար ուտեք ճահազ ոտավար։ Ապտիկ մեր բարդիկ։ Ապտիկ մեր բարդիկ։ Ապտիկ մեր բարդիկ։
ուսուցիչները ուրեն թողարած կան, Իրաքների այ ուսուցիչները թողարած կան, քանի ոչ դեցի, քանի ուրե, քանի դին մագի սոսի եկեք այստեղ, այսօր եկեք, Քաթրին, Քաթրին, come please corner. Բոսեգետ մեկ լայան որ դոսնակ դոսան ուրե, Նայան է սոսի, ուրե, Քրիշտիան Անտալյան, ուրե, կոկան այի, կաման, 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 Քրիշտիան, կաման, կաման, կամի էր, ուրե բան, Քրիշտիան, եկուր, եկուր, Քրիշտիան Անտալյանը առաջ մեր գիրակները Վազյանի աշակերտներ, հիմա մեզ ավտոլ է ապտում ուսիչը դարձր, դա պարենք բողորին շնորհակալություն իրեն, այս երեխաները բաղամեն մեկա, մի ուսիչի